Բարև ձեզ, Արարատ Նյուզը մի ուղիղ եթերում կարևոր լուրերն են տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետ Անատոլի Սիդորովին։ Սեպտեմբերի 19-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում ՀԱՊԿ մոնիթորինգային առաքելության օպերատիվ խմբի ղեկավար ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետ գեներալ գնդապետ Անատոլի Սիդորովին։ Գեներալ գնդապետ Սիդորովը ներկայացրել է ստեղծված օպերատիվ իրավիճակի վերաբերյալ խմբի վերջին օրերին կատարած աշխատանքների արդյունքները։ Բլինքեն Ալիևին կոչ է արել պահպանել հրադադարի ռեժիմը եւ հետ քաշել զորքերը։ Ամերիկյան կողմի նախաձեռնությամբ սեպտեմբերի 18-ին կայացել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հեռախոսազրույցը։ Այս մասին հայտնում են Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից։ Բլինքեն Ալիևին կոչ է արել Հայաստանի հետ հրադադարի ռեժիմը պահպանել եւ աշխատել Երևանի եւ Բաքվի միջև չլուծված խնդիրները բանակցություններով լուծելու ուղղությամբ։ Պետքարտուղարը ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վերջին ռազմական գործողությունների դադարեցումը։ Նա նախագահ Ալիևին կոչ է արել պահպանել հրադադարի ռեժիմը, իրականացնել զորքերի հետ քաշում եւ աշխատել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չլուծված խնդիրները բանակցություններով լուծելու ուղղությամբ, ասված է հաղորդագրության մեջ։ Կրեմլը մեկնաբանել է Փելոսիի այցը Հայաստան։ Մոսկվան պատրաստ է ողջունել Փելոսիի այցը Հայաստան, եթե այն օգնի կայունացնել Երևանի եւ Բաքվի հարաբերությունները։ Նման հայտարարություն է արել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի նախագահի վերջին այցը Հայաստան։ Այն ամենը, ինչը ոչ թե խոսքով է, այլ գործով, հանգիստ եւ գործնական կարող է նպաստել հարաբերությունների կարգավորմանը, սահմանին իրավիճակի կայունացմանը։ Այս ամենը կարելի է ողջունել։ Ժամանակի ընթացքում ամեն ինչ պարզ կդառնա, նշել է Պեսկովը, պատասխանելով լրագրողների այն հարցին, թե ինչպես է Կրեմլը գնահատում Փելոսիի այցը Հայաստան եւ արդյոք այս այցը կարող է ծառայել Ադրբեջանի հետ հակամարտության կարգավորմանը։ Իրանի սկզբունքային դիրքորոշումը տարածաշրջանում տեղի ունեցողի վերաբերյալ հստակ է, հայտնում են Իրանի արտաքին գործերի նախարարությունից։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Նասեր Քանանին իր ճեպազրույցում խոսել է հայ-ադրբեջանական սահմանի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի մասին, շեշտելով, որ Իրանի Իսլամական Հանրապետության անկեղծ եւ հստակ դիրքորոշումը հարավ-կովկասյան տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ բազմիցս պաշտոնապես արտահայտվել է տարբեր մակարդակներով եւ որևէ երկիմաստություն չկա։ Ցավոք, անցած 3 շաբթի օրվանից մենք ականատես եղանք սահմանային նոր հակամարտությունների սկզբին Ադրբեջանի եւ Հայաստանի միջև, ինչը հանգեցրել է երկու կողմերի մեծ թվով զոհերի եւ վիրավորների, հիմնվելով հարեւանության քաղաքականության վրա եւ փորձելով կառուցողականորեն օգնել տարածաշրջանային ճգնաժամերի կարգավորմանը, Իրանը որքան հնարավոր է շուտ սկսեց քաղաքական ջանքեր գործադրել, նշել է նա։ Իրանցի բարձրաստիճան դիվանագետը հիշեցրել է, որ Հայաստանի վարչապետը զրույց է ունեցել Իրանի նախագահի հետ, որի ընթացքում նախագահ Ռայիսին հայտնել է Իրանի տեսակետներն ու դիրքորոշումները խնդրի առնչությամբ եւ հայկական կողմին փոխանցել իր քաղաքական առաջարկները։ Ինչպես նախկինում Իրանը, որը ճգնաժամի սկզբից որևէ օգնություն չի խնայել հակամարտություններին վերջ տալու համար, արագ է գործել եւ դիվանագիտական ջանքերով փորձել է հրադադար հաստատել եւ խաղաղությունը վերադարձնել երկու երկրների սահմաններին։ Իրանի սկզբունքային դիրքորոշումները հստակ են եւ մենք հավատում ենք քաղաքական մոտեցումների եւ լուծումների կիրառման անհրաժեշտությանը։ Հակամարտությունները դադարեցնելու, լարվածությունը նվազեցնելու եւ քաղաքական երկխոսության մեջ մտնելու երկու երկրների միջև տարաձայնությունները լուծելու համար, շարունակել է Քանանին։ Ինչը վերաբերում է տարածաշրջանի աշխարհաքաղաքականությանը, Իրանի քաղաքականությունը պարզ է, եւ մենք կարծում ենք, որ այն, ինչ կարող ենք օգնել լուծելու այդ վեճերը, երկխոսություններ սկսելու քաղաքական կամքի առկայությունն է երկու երկրներում եւ տարածաշրջանային շրջանակների օգտագործումը, որը կօգնի վերջ դնել հակամարտություններին, հայտարարել է բարձրաստիճան դիվանագետը, հավելելով, որ Իրանը պատրաստ է օգնել վերջ դնել լարվածությանը եւ լուծել տարաձայնությունները, հիմնվելով երկու կողմերի հետ բարիդրացիական քաղաքականության եւ բարեկամական հարաբերությունների վրա։ Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի միջև երկկողմ կապերը հասցվել են դաշնակցային բարձր մակարդակի, ներկայացնեմ Վլադիմիր Պուտինի ուղերձը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ողջունել է հայ-ռուսական 9-րդ միջ տարածաշրջանային համաժողովի մասնակիցներին, նշելով, որ Ռուսաստանի Դաշնությունը եւ Հայաստանը համագործակցության մեծ փորձ են կուտակել տարբեր ուղղություններով։ Այս տարի մեր երկրները նշում են դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը եւ բարեկամության, համագործակցության եւ փոխադարձ օգնության մասին պայմանագրի ստորագրման 25-ամյակը։ Կարևոր է, որ անցած ժամանակահատվածում Ռուսաստանի եւ Հայաստանի միջև կառուցողական համագործակցության մեծ փորձ է կուտակվել
ընդունվել ամենատարբեր ուղություններով, իսկ երկկողմ կապերը հասցվել են բարձր դաշնակցային մակարդակի, ասված է հաղորդագրության մեջ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը տեսանյութ է հրապարակել վերջին օրերի ադրբեջանական ագրեսիան կասեցրած հրետանավորների մասին։ Ճանապարհը տանում է դեպի հարավարևելյան սահմանագոտի, հակառակորդի վերջին օրերի նախահարցակ գործողությունների ամենաթեժ ուղություններից մեկը։ Կրակային դիրքում մեր հրետանավորներն են հերթական մարտական խնդրին նախապատրաստվելիս։ Նշանակեց 106։ Ամենաինտենսիվ գործողությունները իմ կարծիքով եղել է STV-ի վրա, որոշակի շահադիտական նպատակներից ելնելով հակառակորդի, բայց փառքաստով մեր զինված ուժերի կողմից հաջողվեց կանգնեցնել եւ մեծ կորուստներ պատճառել նրան։ Չնայած ծանր ու լարված օրերին, տղաներից յուրաքանչյուրն իր խնդիրը լավ է կատարել, հրամանատարն է վստահեցնում ու հավելում. Հայ զինվորի մարտական ոգին մշտապես եղել եւ շարունակում է մնալ բարձր։ Առաջին իսկ րոպեից սկսել ենք աշխատել ու մեր բոլոր ուժերով եւ միջոցներով կանգնեցնել հակառակորդի առաջխաղացում այն բնագոցերում, որտեղ որ նրանք ցանկացել են առաջ գալ կամ ինչ որ խնդիրներ կատարել։ Անձնակազմի մարտունակությունը գտնում է շատ բարձր մակարդակի, յուրաքանչյուրը գիտեն իր մարտական խնդիրը, հստակ կատարում են, ընկճվածություն չկա, մարտական ոգին շատ բարձր է եւ ցանկացած խնդիր, որ դրվում է վերադասարան անհատարության կողմից, անմիջապես իրականացվում է։ Հակառակորդը դրոյային խմբերի միջոցով իրականացնելով տեղային մարտեր մնացել է որոշակի հաջողություններ եւ փորձել է զարգացնել հաջողությունը, սակայն հանդիպելով մեր զորամասերի համար պաշտպանությունում գտնող ստորաբաժաններին կանգնեցվել է զբաղեցրած բանակցություն։ Ընդհանուր առմամբ ըստ հողվածությունների տղաները բոլոր մարտական դիրքերում իրականացել են իրենց արժե դրված խնդիրները, տեղական ինքնակառավարման մարմինների հետ համագործակցելով, ինչպես աշխարհազորինները եւ պայեստոզորի անձնակազմը պատրաստակամություն են հայտնել նշված ուղղություններում պաշտպանություն պահպանություն իրականացնելու նպատակով։ Հակառակորդի հրետակոծության թիրախում ծայրահեղ լարված վերջին օրերին ռազմական ու քաղաքացիական ենթակառուցվածքներն էին, ընդ որում թե հրետանային միջոցներով, թե հարվածային ԱԹՍ-ներով։ Ուստի պատրաստության բարձր աստիճանի էին բերված նաև հակաօդային պաշտպանության ուժերը։ Գտնվում ենք շուրջօրյա մարտական հերթապահության մեջ, մարտական մեքենաները գտնվում են մարտունակ վիճակում։ Հակառակորդի հանկարծակի հայտնված ԱԹՍ-ների կամ այլ օթային օբյեկտների դեմ անմիջապես տանում ենք ազդանշանները համապատասխան ու առաջնորդվում ենք տվյալ ազդանշաններով։ Սահմանի մի քանի ուղություններով ադրբեջանական ստորաբաժանումների գերխնդիրներից մեկն էլ դիրքային առաջխաղացում ունենալն էր։ Այդ փորձերից մեկն է պատկերված տեսանյութում, որտեղ հակառակորդը հատելով սահմանը մոտենում է հայկական դիրքերին, սակայն կրելով կորուստներ ստիպված է լինում վերադառնալ ելման բնագծեր։ Հովանես Պարաշյան, Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։ Խաղաղություն մեր երկրին։